Աշխարհի հայրը հաղորդաշարի հաջորդ հաղորդման հերոսը ժամանակին եղել է աշխարհի թերևս ամենահայտնի հայը։ Նա լեգենդ էր։ Հայկական ֆուտբոլում նրա անունը ոսկե տառերով է գրված։ Հիմա էլ Միացյալ Նահանգներում ապրող 71-ամյա վետերանը անվիճելի հեղինակություն է ֆուտբոլասերների համար։ Լևոն Իշտոյան, ֆուտբոլիստ, մարզիչ, սպորտի վարպետ, խորհրդային միության չեմպիոն, Լոս Անջելեսում գործող Իշտոյանի անվան ֆուտբոլի ակադեմիայի հիմնադիր, Լևոն Իշտոյան հիմնադրամի նախագահ։ Հիշում եմ Ֆրունզիկ Մկրտչյանի հայտնի դերը մի մինո ֆիլմում, հա Իշտոյանը ինձ։ Ծանոթ եք բնական Ֆրունզիկի հետ։ Այո, դե Լենականում կող կողքի էինք ապրում։ Օղորմազի եղբայրս ընկեր էր Ալբերտին, ով կմտածեր, որ Ֆրունզիկը այդպիսի մեծ դերասան է լինելու եւ ես։ Դե ժամանակ ոչ էլ կմտածային, որ Լևոն Իշտոյանը այդպիսի մեծ ֆուտբոլիստ է լինելու։ Այո։ Ասում են այդ դրվակի հեղինակը հենց ինքն է Ֆրունզիկը, ինքն է առաջարկել։ Ես պատահական Լևոն Շուկայի մոտ էինք ապրում։ Պատահական մի օր իջա, որ Շուկա գնամ, դիմացս Ֆրունզիկը դուս եկավ։ Փաթաթվեցինք, մաման, ասի մեր ջան, ես չկաս ուր էիր, մաման, ասես վրաց կինոստուդիայից կանչելա բանի կինոնկարահանումը։ Ասես, գիտես ես քեզ ոնց եմ մեծարել ջան։ Ես էլ հետ չեմ կարողանում պատկերացնել, թե այդ ֆիլմի ինչի մասին է։ Անաստյուարդեսա, նա մեզ ոտ նելին էլի տայտ։ Ահա, սուշի, շտո տի խոչիշ։ Если женщина каждый день артиста видит, академика видит, космонавта видит, Иштояна видит, может вот так потрогать, ты кто такой для нее?